Аз това съобщи ми Джейс. Сатанай, часират зайнерис мекна. Е фораста жаговорта, аз съм запатали. И да часират зайнерис мекна. А? Парк астун. Парк астун. Парк тирочер. Мек-мек, вор галиса кезинчор ми бан, аз съм сатанам. Болорин ер мотенум, атенц пашпанвас марчка, вор чкарана хервис гоне мят хоск лесния канжета. Ме е фор галиса, аз кану ме синкна, хучапи ми матнаби. Скси таптал, аз са парк астун. А? Катори гагена. Катори гагена, инке дзене чисирин. Իրանը պատակը գիտես որ նա որ ամեն իրավիճակում քեզ հասցնի ընկետին որ աստված քեզ թողել է դու էլ աստծուն պետք չես մնացել ես մենակ վերջ բայց աստված ինչ ասում ասում այն վարքյանին որ դու մտածում ես որ քեզ պետք չեմ այդ ժամանակ ավելի մոտիկ եմ քեզ հա ասում ով քեզ թողի ես քեզ չեմ թողի Ասմա կաչ տվող մաման իր երեխուն թողի, ես քեզ չեմ թողի։ Հա? Ասմա ում հետ եմ լինում, այն որ ոչ մեկի պետ չի, կոտրած սիրտ, թույլ, որ ոչ մեկի պետ չի։ Ես իրան չեմ թողի։ Դրա համար հենց Սատանան գալիս ասմա, բա, տեսար, հլը մի հատ նայի, հեռախոսը ձանգող չկա։ Փարք իրոքը։ Սկսի ծապտալ։ Սկսի ծապտալ, ասա փարք քեզ տեր, որ դու իմ հետ ես։ Ամեն Փարք Աստծուն ինչեւ կնստեց կողքինից ժպտա ասա Տերը քո հետ է նոր կարող ես նստել Աստված օրհնի ձեզ շնորհակալություն մեր փառաբանությանը որ այս ծանր պայմաններում իրանք ամեն ինչ արեցին որ կարողանան փառաբանությունը բերեն հոգևոր դիրքի Տերը օրհնի ձեզ գիտեք ինձ թվում է որ Տիրոջ տան մեջ Եթե լույսերն էլ գնա, մենք Երևանում ամռանը մի տես դեպք ունեցանք։ Լույսերն էլ գնա, փառաբանության բոլոր ծառայողներն էլ ուշանան, չհասցնեն։ Եթե մի հատ 7 տարեկան երեխա կանգնի այս բեմից երկի մեկը, Տերը այդ երկի մեջ է։ Հա՞, Տերը այդ երկի մեջ է, որովհետև Աստված երկրային ստանդարտների մեջ չի։ Աստված մեր իմացած սլուխին չի նայում, մեր իմացած ձայնի դիապազոնին չի նայում։ Եթե լայն կտվել։ Գիտես ինչին է նայում սրտին։ Որտեղից է դու գալիս երկս տեղից, թե ստեղից։ Հա, որտեղ Աստված ինչ ասում, չի ասում, ես ուղեղները քննող Աստված եմ ասում, սրտերը քննող Աստված եմ։ Սրտերը քննող։ Այսինքն քո ամեն մի քայլի ոնց են ասում, սրտի դիրքը շարժարի, թե ինչի արեցիր։ Ինքը դրա մեջ է։ Այդտեղ է նայում։ Մարդիկ միշտ գիտես ինչին են նայում։ Ինչ որ մեկը շատ գումար ունի, մեկը տեսնում ես մի հատ մեծ գումար տվեց, ինչ որ մի բանի, մարդիկ նայում են ասում են, այ երևի երեխին խղճած այդ երկրի սոված երկիր էր աֆրիկյան, գումար ուղարկեց։ Աստված ուրիշ բան է նայում, ինչի արեց։ Մեկին նայում է սրտին, տեսնում է որ այն մյուս հարուստը Են մի երկիր գումար էր ուղարկել, ինքը հետ չմնալու համար ինքն էլ տեղ ուղարկեց։ Որ իրան էլ ասեմ բարեգործ։ Ինքը 1000 տարի մնա չէր հետաքրքրվել այդ երեխաներով։ Բայց պետքա մրցի ինչ որ մեկի հետ։ Դրա համար Աստված սրտերի Աստված է։ Դրա համար ինչ ուզում ես արա, սիրելիս, սիրտդ մաքուր պայի։ Աստված հենց ընտեղա բնակում, Հիսուսը ճացած, ես իմ գահը կդնեմ ձեր ուղեղի մեջ։ Ասած ես իմ գահը կդնեմ ձեր սրտի մեջ։ Ես ուզում եմ քո սիրտը ղեկավարեմ։ Երբ որ սիրտդ ղեկավարեմ, ամեն չար խորուրդ սրտից է բխում։ Երբ որ սիրտդ ղեկավարեմ, էլ ուղեղդ պետք չի ղեկավարել, ուղեղդ սրտին ենթարկված օրհնված կգնա առաջ։ Սխալ բաներ չի անի։ Բայց եթե մարդու սիրտը չի հանձնվել Տիրոջը, հիշում եք ուտելիքի հետ համեմատեց Հիսուսն ասեց. «Խառնում եք»։ Ասես լրիվ խառնում եք։ Դուք մտածում եք մարդու կերածն է իրան պղծում։ Կերածը չի պղծում։ Ոնց եկավ, նենց էլ գնում է։ Այսպես պղծում է այն ինչ որ դուրս է գալի մարդու, սրտից է դուրս գալի որովհետև։ Հիսուսը երբեք պատահական բառեր չի ասում իրենից։ Դրա համար ինչքան կարանք մեր սրտերը պետք է մաքուր պահենք, հա։ Աստված օրհնի ձեզ։
Ուրիշ բանի մասին էի ուզում խոսայի, բայց չգիտեմ ինչ եք ուզում ինձանից. Այսօր իմ երկու բառը, չգիտեմ, ես քաղաքական գործից չեմ, չեմ էլ ուզում լինեմ, հա, այդ իմը չի ընդհանրապես, բայց մեկ-մեկ որ նայում եմ մեր երկրում ինչ է կատարվում, այնքան եմ նեղվում, մեկ-մեկ որ նայում եմ ոնց են բաժանվում մասերի ու սկսում են իրար միս ուտել, ու ամեն մեկը չգիտե սխի, մտածում որ բոլորը սխալ են, ինքը ճիշտ է, ոչ մեկ չի ասում, արեք բոլորը սխալ են, արեք համախմբվենք իրար հետ, տեսնենք ոնց անենք ճիշտ ապրենք, չգիտես ինչի ամեն մեկը մտածում որ ինքը են երանելի թիմն է, որը որ ամենաճիշտն է, ու սկսում են իրար միս ուտել, ամենավատ պահերին, գիտեք, այս քանի օրը մի քիչ մտել էի ոչ թե քաղաքականության մեջ, ուզում էի հասկանալ ազգիս էս ինչ է կատարվում, դիրտս ցավում է, ճմլվում է, ու նայում եմ այդ ոնց են իրար միս ուտում, ընդեղ որտեղ որ հենց այսօր ազգին պետքա որ մի հատ համախմբություն լինի, իրար միս են ուտում, առավոտից իրիկուն մեկը մյուսի համար դարել է զոմբի և սկսում են իրար միս ուտել այլ։ Հելը ժողովրդի միսն էին ուտում, տեսան բանդուշ չի գալի, անցան մեզ, սկսեցին մեր միս ուտել։ Չգիտես ինչի, թե դեզեզով ասում մեր ծառայությունները նայեք, չեք ուզում մի նայեք, այ մարդ, դեզով ա խնդրել, ես ձեր համար չեմ խոսում, ես իմ ժողովրդի համար եմ խոսում, մենք խոսում ենք աստծո ժողովրդի համար, մենք չենք խոսում ոչ մի քաղաքական գործիչի, ոչ մեկի համար, մենք խոսում ենք տիրոջ ժողովրդի համար։ Թե դուք ինչ եք հասկանում Սուրբ Հոգինով, թե դուք ով ա ձեզ թույլ տվել Սուրբ Հոգուց խոսակ, որ չեք հասկանում, սկսեցին արդեն տիրոջ հոգու մասին, ինչ որ հիմար բաներ գցել, հիմար ելույթներ ունենալ, չեն հասկանում, որ տիրոջ հոգուն կպնելը շատ վտանգավոր է, հետո սկսեցին ինձ կպնել, ինչ որ մի անգամ ասել էի Արցախի վրա երևի անես կայքը քանդենք, որ այդ սև այգի, հա, այդքան ասում են Ղարաբաղ, սև այգի, սև այգի, ասի եք քանդեք այդ անեսքը, որ այդ անեսքը գնա, այդքան արուն է խմբում այդ երկրում, չի կշտացվում, սարքեցին ինձ թուրք, սարքեցին ուզբեկ, ինչ ազգասես սարքեցին էլ, չգիտեմ, էլ չգիտեմ ոնց անեմ, գիտես, ինչքան ասում ես հեռու մնամ, ես ախար ինչ գործ ունեմ ձեր հետ, ես իմ, ես աստծո ժողովրդի հետ խոսնում տիրոջ խոսքը, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, դուք ոնց կընդունեք, ինչ կանեք, ես ձեր հետ չեմ խոսում, որ չի ուզում թող չնայի, ոչ մեկ իրան չի խնդրում նայի մեզ, հա, նայում ես, դուրդ գայաստան նայի, դուրդ չի գալի քեզով, ա խնդրում ժամանակը թանկ կործնես, նստես, տեսես, ես ինչ հեքիաթ եմ պատմում, հենա, քո համար հանգից քո հեքիաթները լսի, էլի, հա, նորմալ ա, չէ, բայց գիտեք, ես չի հարցը, ես կդիմանամ, գիտեք ինչն ա խնդիրը, որ մեր ազգը, սենց, ոնց որ 5 տարեկան երեխա լինի, ես ազգից անցնելու եմ մեզ էլ, հա, ոնց որ 5 տարեկան երեխա լինի ազգը, ամբողջ օրը նստած մանա գալի, ով կփրկի մեզ, չգիտեմ, ընդեղ ոնց են ասում, Եվրոխորհուրդը կփրկի, ՄԱԿ-ը կփրկի, այս երկիրը կփրկի, այն երկիրը կփրկի, ՀԱԲԿ-ը կփրկի, չգիտեմ, Մինսկի խումբը կփրկի, ընկած մարդ ենք ման գալի, տենց էլ չենք հասկանում, չգիտեմ, Մինսկի խումբ չգիտեմ, հա, բայց 90-ականին, որ կռվում էինք, Աբրանի խումբներ փրկում, Լենինականի խումբներ փրկում, հա, Հրազդանի ջոկատներ փրկում, հա, այսինքն ազգը տենց էլ չհասկացավ, սիրելիս, որ այն մարդ հերիքայի հույս է դնես ուրիշների վրա, ուզում ես քեզ հարգեն, ուզում ես հավատարիմ ընկերներ ունես, ուժեղ պիտի լինես, էդի քեզ էլ ինձ էլ ա վերաբերվում, ուզում ես հավատարիմ մարդիկ շուրջը լինեն, ուժեղ պիտի լինես, տենց էլ չհասկացանք, ընկած աջ ու ձախ ման են գալի, մի հատ ստե ձեռներս գցենք, մի հատ ընդեղ ձեռներս գցենք, հետո էլ հիասթափում են, գիտես այսօր մենք ապրում ենք 21-րդ դարում, 21-րդ դարում սիրելիս, ցավոք սրտի, այսպիսի մի հատ իրականություն է, ամեն ազգ բացարձակապես նայում է իր շահերին, ու դա այսօր նորմալ է, հիմա գնամ ավելի խորը, ամեն մարդ այսօր բացարձակապես նայում է իր շահերին, այսօր աշխարհը հասել է դրան, ու երբ որ մենք ուզում ենք այդ աշխարից ինչ-որ մեկը մեր շահերը պաշտպանի, երբ որ ինքը շահ չունի, մենք ծիծաղելի վիճակում ենք հայտնվում, որտև այսօր աշխարհը նայում է իր շահին, գիտեք անցել է այն ժամանակները, որ ասում էին Ռոբին Գուդը մեզ կփրկի, Սև Կակաչը կփրկի, հիշում եք չորնի ծուլպանը, Զորոն կփրկի մեզ, հիմիկվա երիտասարդությունը նոր հերեսներ ունի, Սուպերմենը անտեղ, չգիտեմ, Մարդ Պաուկ են ասում, ինչ են, Սարդ Մարդը, ամեն անցել է հերոսների ժամանակը սիրելիս, մեզ արդեն Հիսուսը փրկել է, մեզ պետք չի մարդ մանգանկելով կփրկի մեզ, Հիսուսը ինձ ու քեզ փրկել է, Հիսուսը մեր ազգին էլ է փրկել,
Մենք Քրիստոսի սեփականությունն ենք, այերբոր այդքանը կհասկանանք, ամեն ինչ կգա իր տեղը։ Բայց քանի մտածում ենք, «Էս կփրկի, այն կփրկի, այն կփրկի», գիտեք ինչա տեղ ունենում։ Թե մեր կյանքում, թե ազգի, հերթական հիասթափությունը, հերթական տրագեդիաները, հերթական խնդիրները, հերթական ողբը, այնքան ցավալի է, գիտեք, հերիք չէ մենք երեխա կորցնենք, չեմ հասկանում։ Լավ, ինչքան։ Ուզում ես հավատարիմ պետություն ունենաս, պիտի ուժեղ լինես, սիրելիս։ Ուզում ես հավատարիմ մարդիկ ունենաս կողքդ, պիտի ուժեղ լինես։ Ուրիշ տարբերակ չկա։ Պիտի ուժեղ լինես, որովհետև ուժեղի շուրջն են հավաքվում հավատարիմները։ Չգիտեմ, կարողա տարօրինակ բան եմ քեզ ասում, բայց ուժեղի շուրջն են հավաքվում հավատարիմները։ Այսօրվա խոսքը տենց էլ վերնագրեմ, չթուլանաս։ Դու ապրում ես մի աշխարհում, որ չպետք է թուլանաս։ Փառք Տիրոջ է։ Փառք Տիրոջ է։ Մենք մի իրականության մեջ ենք ապրում, այսօր այս անորոշ, անհաստատ, ամեն րոպե, գիտեք ինչ, ինչի է նման աշխարհը ֆիզիկականում, որ բացատրեմ։ Երկար դարերով աշխարհը սենց ֆռացել է։ Այն իր հունով ֆռացել է, նկատել եք, չէ՞, ասենք 6000 տարի է երկրագունդը նույն ձևով ֆռում է։ Մի անգամ է կանգնել, Հեսուի ասածով մի օր կանգնել է, արևը կանգնել է, ամեն ինչ կանգնել է, որ այդ հարցը լուծվի պատերազմական, ու մինչև այսօր այդ փաստը արձանագրված է, որ երկրի մոտ ինչ-որ մի օր խառնվել է իրար։ Բայց գիտեք ինչն է հետաքրքիր։ Էդի մինչև 21-րդ դարն էր։ Հիմա աշխարհը գիտեք ոնց է, սենց չի ֆռում։ Դու մեկ սենց ա ֆռում, մեկ սենց ա ֆռում, մեկ սենց ա ֆռում, այնքան անորոշ է իրավիճակը։ Ֆիզիկականում էլի նույնն է, բայց մեկ գլխի վրա է շուռ գալիս։ Մեկ ես կումա գնում, մեկ ինքով, այնքան անորոշ է դարել աշխարհը։ Ավելին ասեմ, անորոշ է դարել այսօր ոչ միայն աշխարհը, անորոշ է դարել երկիրը, անորոշ է դարել քաղաքը, անորոշ է դարել քո թաղամասը, քո կողքի հարևանը։ Այս աշխարհում միակ, միակ ճանապարհը գոյատևելու չթուլանալն է։ Դու պիտի ուժեղ լինես։ Ուրիշ տարբերակ չունենք։ Ուրիշ տարբերակ չունենք, սիրելիս։ Մի հատ հերոս ունենք Աստվածաշնչում, անունը Հոբեր, հիշում եք, չէ՞, Հոբին։ Մենք շատ ենք խոսում իրանից։ Գիտեք, երբ որ ուժեղ էր, ինչ էր կատարում իր շուրջը։ Ինքը իր մասին խոսելուց ասում է, ես որ գալիս էի գեղամեջ, բոլորը ձեները կտրում էին։ Ծերերը լսում էին, ես ինչ պիտի ասեմ, երիտասարդները ամաչում էին մոտս կանգնեին։ Բայց գիտեք ինչ եղավ, երբ որ ինքը թուլացավ։ Երբ որ Հոբը թուլացավ, գիտեք ինչ տեղ ունեցավ։ Ես ուզում եմ այստեղը կարդամ, սիրելիս։ Հոբ 19:13-ից։ Տեսեք Հոբն ասում. «Իմ եղբայրները հեռացել են ինձանից, իմ ծանոթներն էլ օտարացել են ինձանից, ինձ ձգել են իմ ազգականները, և իմ ճանաչները մոռացել են ինձ. Իմ տան բնակվողներն ու իմ աղախինները օտար համարեցին ինձ. Ես մի օտարական եմ դարել նրանց աչքին. Ծառայիշ կանչում եմ, չի պատասխանում»։ Սա միլիոնատեր մարդ է ասում, տեսեք։ «Իմ բերանով պիտի աղաչեմ նրան. Շունչս ընդեմ է գալիս իմ կնոջ և իմ խնդիրքը, իմ մոր որովայնի որդկանցը. Փոքր տղեկը անգամ անարգում են ինձ. Ես վեր կենալիս, նրանց խոսում են վրաս, ինձանից զզվում են իմ մտերիմ բարեկամները և իմ սիրասները ընդիմանում են ինձ»։ Պատկերացնում եք ինչ վիճակում է մարդը։ Հարգված, ամբողջ տարածքում հայտնի մարդ էր։ Այնպիսի հայտնի մարդ էր, որ երբ որ խնդիր ունեցավ, գիտես, առաջինը իշխաններն եկան իր մոտ նստեցին։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր։ Հիմա մնացել է մենակ, որովհետև թուլացել է։ Այս աշխարհը չի սիրում թուլ մարդ, գիտես։ Այս աշխարհը չի սիրում թուլ մարդ։ Դրա համար դու պիտի ուժեղ լինես։ Դու ապրում ես մի երկրագնդում, որը որ ուժի վրա է։ Դու չերբեք իրավունք չունես թուլանալու, սիրելիս։ Հիշում եք Հիսուսին։ Գիտեք, աշխարհի երկնքի, երկրի արարիչը, Տերը, Փրկիչը, երբ որ ուժեղ էր, ինչքան լավ էր, բայց հենց թուլացավ, չնայած հոգեպես էլի ուժեղ էր, ֆիզիկապես թուլ էր, ծեծել էին, ջարդել էին, գիտես ինչ եղավ, մի հատ հավատարի մարդ չմնաց մոտը, գիտես ինչի, որովհետև աշխարհի դրվասկնա, ուժեղի շուրջն են հավաքվում հավատարիմները, մի հոգի չմնաց Հիսուսի կողքը։ Չնայած ներսից էլի ինքը Տերերի Տերն էր, էլի Փրկիչներ, գնում էր ինձ ու քեզ փրկելու, բայց մեկը կողքը չէր մնացել։ Այդտեղ մեծ-մեծ խոսալը չի օգնում, սիրելիս։ Հիշում եք Պետրոսն ասում էր. «Մեռնել է լինի քո հետ կգնամ»։ Ընդամենը մի ժամ պիտի Հիսուսի հետ, Հիսուսի համար արթուն մնար, աղոթեր, էդ էլ չարեց։
Ես շատ լինում դեպքեր, որ մարդիկ ասում են, ես կող կտեմ միշտ։ Գիտես ինչ է տեղի ունենում, մտքումս ասում եմ, վայ եզուր ասեց, որովհետև 90%-ը արագ փորձվում է ու մաղվում է, կյանքի դրվասն է տենց։ Այո, ու ես հիշում եմ Հիսուսին, մխիթարվում եմ, ասեմ, սկի Հիսուսի կողքը մարդ չմնաց, ես ով եմ։ Ինչ ես մտածում, որ եթե Հիսուսի կողքը ոչ մեկ չմնաս, հանգարժ դոթուլանաս, քո կողքը մարդ պիտի մնա։ Չէ, սիրելիս, կյանքի դրվասն է տենց։ Ուղղակի գիտես ինչն է կարևոր, երբ որ թուլանում եմ, ինչ որ խնդիր է լինում, ու կողքս մարդ չի մնում, գիտեք ինչ եմ ասում, ասում եմ Հիսուս ջան, էլի մնացինք մենակ։ Չի եղել ոչ մի անգամ, չի եղել իմ կյանքում ոչ մի անգամ, չեմ ուզում հիմա հերոս երևամ, ուղղակի ասում եմ այն ինչ որ կա, չի եղել ոչ մի անգամ, երբ որ ես վատ վիճակում լինեմ, իսկ շատ է եղել, որ ես շատ վատ վիճակում լինեմ, ապաշխարելուց հետո ես 30 տարվա մեջ, ոչ մի անգամ չի եղել, որ ես վատ վիճակում լինեմ, գոնե մի անգամ ասեմ Հիսուս, խի թողեցիր ինձ մենակ, միշտ ասում եմ Հիսուս, էլի մնացինք մենակ, իսկ գիտես ինչ է նշանակում, էլի մնացինք մենակ, փակ տիրոջը, փակ տիրոջը, գիտես ինչ է նշանակում, էլի մնացինք մենակ, նշանակում է, անգամ եթե մենակ եմ, բայց Հիսուս ջան, քո հետ եմ, եթե քո հետ եմ, ես էլ մենակ չեմ ու ուր էլ ուզմա լինեմ, դու ինձ մինչև վերջ բարձրացնելու ես, էսի կարևոր է հասկանալ սիրելիս, հա, կարճ չունի ուր ես ընկել, կապ չունի ուր ես ընկնում, ինչքան խորն է, ինչքան վատ է, մենակ մի բան է կարևոր, գիտակցես, որ Հիսուսը քեզ չի թողել, հա, այ երբ որ գիտակցում ես, ասում ես, Տեր Աստված, հա մենակ եմ, հա տխուր է, հա սոված է, հա ծարավ է, բայց ո՞ դու հետ ես ես, մենք նոր լսեցինք, հա, Մանվել եղբայրը կարդաց, ես եմ հացը, ես եմ ջուրը, ես ով է ամենաթույլ մարդը, ընդհանրապես, ով որ ծարավ ու սոված է, ասում են աշկերիս դեմը սևանում է, բան չեմ տեսնում, ծարավ ու սոված, անապատուն տեսել էք մարդուն, ինչն է խնդիրը իրա, ոչ թե որ չի քնել, հիմնական խնդիրը ջուր չկա, մեկ էլ եթե շատ երկարա գնացել, ուտելու բան չունի, Հիսուսն ասում է, ես եմ հացն ու ջուրը, առանց իրա, շատ դժվար է մեզ ես կյանքում գոյատևել, բայց իրա հետ ուզում անապատում լինես, ոչ ծարավ ես, ոչ սոված, ես եմ հացն ու ջուրը, դրա համար սիրելիս, ինչ ուզում ա լինի, մի թուլացի, երբեք մի թուլացի, գալիս են իրավիճակներ, քեզ քցում են, շատ դժվար ա լինում, բայց դու պիտի հասկանաս մի բան, ես պիտի կանգնեմ, ես պիտի ոտի լինեմ, որովհետև գիտես թուլ մարդում աշխարհը երկու ձևով ա պատասխանում, երկու տարբերակ ունի աշխարհը քո համար, երբ որ թուլանում ես, մի տարբերակը, երբ որ քեզ անտեսում են, լավ պրծար, եթե անտեսել են, երբ որ անտեսում են, ասում են, սերոպիներ հետներս ռեստորան չենք տանում, որտեղ փող չունի, պարտքերի մեջ է, լավ պրծար, այժան ես պրծել, այդ մի տարբերակն է, երբ որ քեզ ուղղակի անտեսում են, հոբի նման, սաղ մոռացել են, ոչ մեկ բանի տեղ չեր դնում, գիտես որ նա երկրորդ տարբերակը ավելի դաժան, որ սկսում են քեզ տրորել, որ սկսում են քեզ տրորել, դա ամենադաժանն է, մենք մի հատ ժողովրդական խոսք ունենք, ասում են, ցուլը որ ընգնում է, մորթողները շատանում են, հիշում եք այդ խոսքը, քանի ինգած չի ցուլը, ես տեսել եմ ցուլ ոնց են մորթում, մանամանդ մեծ ու ջղային ցուլ, դու պիտի տեսնիր 10 պրոֆեսիոնալ ոնց էին փախնում, երբ որ այդ ցուլը ջղայնացել էր, հազիվ մի հատ թել կցեցին, պարան կցեցին ես ոմաներից, ես պոզերից, կապեցին միած տոլբայից այդ խեղճ կենթանուն, ու գիտեք ինչ էին անում, ես կոմից թելը քաշում էին, այդ կենթանին այսենց կամանց բերում էին այդ տոլբային կպցնեին, կպցրեցին, վիզը կապեցին, այն օր արդեն այդ ղասաբ են ասում, այդ ղասաբը իրան տղամարդ էր զգում, դանակը ձեռը եկավ իրան, այսենց կապել են արդեն, մնացածը մի րոպեվա բան էր, որտև ցուլը ընգած էր, ցուլ էր ցուլը, ցուլը որ ընգնում է, մորթողները շատանում են սիրելիս, դրա համար
Երբ որ ընկնում ես, այդ լավա որ անտեսում են։ Մի նեղվի, մի ասա, ոչ մեկ չզանգեց։ Շատ լավա։ Փառք Աստծո, էժան է սպրծե։ Բա որ սկսեն տրորելը։ Հազի վարդա, գիտես քանի օքիա հիշում են այն իր ատամները, որ ուներ քո վրա։ Բա մոռացել ես դու իմ հանդեպ 7 տարի 8 ամիս 3 օր առաջ ինչ ասեցիր, որտեվ նեղված այդ պահելա, այդ հաթ-հաթ հաշվելա օրերը, սпасելա երբ ես ընկնելու։ Ես ձեզ չէի ասում ես սենց մարդա։ Ես ձեզ բոլորից զգուշացնում եի, գիտեի։ Դավիթը լավ թագավոր էր, գիտես սիրելիս, շատ լավ թագավոր էր։ Երբ որ թուլացավ, գիտես ինչ եղավ։ Ուզում կարդամ այդ տեղը։ Հզոր թագավոր էր, բոլոր կռիվները հաղթած, Աստված իր հետ էր, ամեն ինչ ուժեղ էր, բայց իր որդին իր դեմ թշնամություն արեց ու ինքը փախնում էր։ Մի քանի օքով փախնում էր։ Գիտեք ինչ եղավ։ Երկրորդ թագավորած 16-րդ գլուխ 5-րդ խոսքից։ Եվ Դավիթ թագավորը եկավ մինչև Բաուրիմ, եւ ահա այնտեղից մի մարդ դուս եկավ Սավուղի ազգականներից, անունը Սեմի, Գորայի որդին։ Դուրս գալով անիծում էր։ Ինչ որ մեկը թագավորությունից, ինչ որ մեկը իր առաջվա Սավուղի բարեկամներից, իրենց առաջ եղած թագավորի։ Գրածա դուս էր եկել թագավորին անիծում էր։ Եվ քարեր էր գցում Դավիթին, եւ Դավիթ թագավորի բոլոր ծառայեն եւ բոլոր ժողովուրդ ու բոլոր զրավորները նրա աչքի նրա ձախ կողմին էին։ Եվ Սեմին այսպես էր ասում անեցքում. Դուրս եկ, ով արյունահեղ մարդ, ով անօրեն մարդ։ Տերը քեզ վրա դարձրեց Սավուղի տան բոլոր արյունները, թե ինչ էր արել ինքը Սավուղին։ Որի փոխարեն դու թագավոր եղար։ Տերը թագավորությունը տվավ քո որդի Աբիսողումի ձեռը, եւ ահա դու քո չարիքի մեջ ես, որտեւ դու մի արյունահեղ մարդ ես։ Պատկերացնում եք Դավիթը թուլացել է։ Մորթողները շատացել են։ Տղեն հերիք չէր։ Հիմա էլ էս մեկը։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, մի քանի օր հետո Դավիթը թագավորությունը հետ է վերցնում։ Այս նույն մարդը գալի ասում է, «Ադե հիմա խոսացել եմ ների Դավիթ ջան»։ Ախմախ մարդ է, մի բաներ ասեցի էլի։ Նույն մարդն է, գիտես բան չի փոխվել։ Գիտես ինչն է փոխվել։ Դավիթի ստատուսն է վերականգնվել։ Դավիթի կարգավիճակը վերականգնվել է, ու այս մարդը արդեն ուրիշ մարդ է։ Ուժեղ է, սիրելիս, երբեք չթուլանաս։ Երբեք չթուլանաս։ Հիմա դուք ասես, բա ո՞նց ուժեղ լինեմ։ Գիտես, առաջի պայմանը մարդու ուժեղ լինելու այդ տիրոշ մոտենալն է։ Եթե դու Աստծուն մոտենաս, դու չես կարա թուլ լինես։ Աստծուն մոտիկ մարդը չի կարա թուլ լինի, որովհետև չես կարա զորությունով լցվես ու թուլանաս։ Տենց չի լինում։ Որովհետև Աստված, երբ որ քեզ մոտ ես, դու մոտենում ես տիրոջը, Աստված քեզ լցնում է իր զորությունով, իր կրակով, իր ներկայությունով, իր օրհնություններով, իր հրաշքներով։ Ու չես կարա ինչքան մոտենաս, այնքան Աստծուն, ինչքան Աստծուն մոտենաս, այնքան թուլանաս։ Այդ աշխարհն է, այդ հիմար մտածելակերպը որտեղից եկա, ես չգիտեմ։ Աշխարհն է ասում, որ մարդը գալիս է Հիսուսին, դառնում է միամիտ, խեղճ, ծեծեն, ինչ որ sense։ Ինչու տարօրինակ բան են ասում։ Չգիտեմ, իրանք իրանց համար արձաններ են նկարել Հիսուսին, տեսել եք, չէ՞, մեկ Հիսուսին նկարում ես, նայում ես, մեղքով գալիս է այդ արձանը։ Տեսել եք հիմնականում sense սոված խեղճ, ինչ որ պապիկ են նկարում, ոսկորները բոլորը երևացող։ Այնes տպավորությունը, ոնց որ Հիսուսին 2 տարի սոված են պահել, նոր են ծեծե։ Նկատել եք արձանները բոլոր, ամբողջ ոսկորները երևում է ինքը sense խեղճ, ու տենց էլ պատկերացնում են, մտածում են, որ դու դա եկար տիրոջը, դու ես դառնում տենց։ Չէ, սիրելիս, հավատքը ամեն մարդու բան չի։ Ահա հավատքը, ցենտ ասեմ, մենակ ուժեղ մարդու բան է։ Դու պետք է ուժեղ լինես, որ բերանդ ուզենաս բացես քեզ սխալ անցնող ավտոմեքենայի վարորդի կողմը, բայց թույլ մարդը կարա այդ բերանը բացի, ինչ ասես ասի, որովհետև ոչ մեկ իրան չի լսում, ոչ մեկ իրա դեմքին չի խփելու, ինքնա մեքենայի մեջ մենակ։ Պետք է ուժ ունենաս, որ չանես այդ։ Այդ մենակ հավատացյալը կարա անի։ Հայտացելը կարա, որ գնում է, տեսնում է, որ հետևից դիմացից գնացող մարդու դրամապանակը ընկել է, ու դրամապանակից զգում ես։ Գիտես, հավատացելը չի ասում, փառք ես դեր, որ օրհնեցիր։ Ուժեղ հավատացելը գնում է մարդուն, ասում է, կանգնի, գցեցիր։ Կանգնի, գցեցիր։ Մի հատ դեպք հիշեցի։ Պատմեմ, թե չէ։ Ուրեմն անցած տարի էս նոր տարվան մի խանութից մի հատ սումկա էի առել։ Պայուսակ։ Տղամարդու, հա։
ամենօրվա։ Թանկ չէր, սենց ասեմ։ Հետո մի ուրիշ քաղաքում էի, այդ նույն խանութից մտա, մի ժամ ժամանակ ունեի, սպասում էի մի մարդու, մտա այդ նույն խանութ ու գիտեք ինչ տեսա, մի հատ շատ թանկարժեք, պայուսակ, ինչ որ, չգիտեմ ինչ շատ ուժեղ զեղչի տակ էր ընկել, 10 անգամ էժան էր համարյա իր գնից։ Ասի ես պիտի ես առնեմ։ Այդ որ գնեցի, գիտեք ինչ տեղ ունեցավ։ Ես հասկացա, որ այն որ գնել եմ, ինձ պետք չի արդեն այն, մյուսը։ Աննային ասեց իր անջան, որ խնդրեմ Մոսկվայում, որ գնաս, կգնաս հետ տաս։ Կգնաս հետ տաս ուղակի խանութում, նորմալ է, չէ՞, խանութում ասում ես պետք չի հետ ես տալի։ Գիտեք ինչ, ինքը գնացել էր հետ էր տվել դա, ու գիտեք ինչ էր տեղի ունեցել։ Իրանք գումարը հետ էին ուղարկել, բայց ոչ թե սրա, այլ այն մեկի։ Երկուսն էլ նույն խանութից է, այս մի քաղաքում, այս մի քաղաքում։ Այս վերել էր հետ էր տվել, բայց Աննան տանը շփոթել էր բանը հետ իրա։ Չեկը, չեկն ու այդ բանը իրար հետ դրած, այն մյուսիններ վերցրել տարել։ Ու իրանք պատկերացնում եք, գումարը մի 7 անգամ ավել գումար էին ուղարկել ինձ։ Այդ պայուսակի գումարից, որովհետև այն թանկարժեքին էին հետ տվել, այդ խանութում էլ դրել էին թանկարժեքի վրա, դրել էին վաճառքի, թանկարժեք բանը դրել էին այդ հինի, այդ սովորականի վրա։ Մի քիչ երկար պատմեցի, բայց ինչ եմ սա ասում։ Գիտեք, երեք օր քունս չէր տանում։ Սպասել եմ նոր տարին անցնի, որ ամսի 2-ն էր, 3-ն էր, ասի ան գնացինք։ Տանենք այդ մարդկանց, ասենք սխալ գում, տարել են, գնացել են այդ խանութ, ասում են, գիտեք ինչ, մեզ այսքան շատ գումար եք տվել, այսպես նայում են մեր աչքերին։ Սիրելիս, ուժեղ մարդու համար է հավատքը։ Ուժեղ մարդու համար է հավատային։ Այնքան հեշտ է թույլ ապրելը, այն որ ասում ես չդիմացա արեցի։ Չէ, սիրելիս, մի թուլացի։ Մի թուլացի։ Մենք թուլանալու տեղ չունենք։ Մենք ամենաուժեղի հետ ենք ու ամենաուժեղը իր խոսքով ամեն օր մեզ սովորացնում է։ Ամեն օր Աստվածաշունչը մեզ սովորացնում է ոնց ուժեղ լինենք։ Դրա համար ինչքան ուզում ես ուժեղ լինես, այնքան պիտի մոտենաս Տիրոջը։ Այնքան պիտի քո վրա աշխատես, քո սեփական որակների վրա, ոչ թե ուրիշներին, գիտես այսօր քաղաքական գործիչները, տարբեր հարուստներ կամ տարբեր մարդիկ ոնց են ուժեղանում։ Ուրիշին ցածրացնելու հաշվին տրորում են, որ իրանք բարձր Երևան։ Այս մեկին անպատվեն, այս մեկին քցեն, այս մեկը վատն է, այս մեկը կեղտոտա, չկա ինձի նման։ Ուզում են իրանք բարձրացնել ուրիշի հաշվին, բայց դու պիտի քեզ բարձրացնես, ուժեղացնես քեզ քցելու հաշվին, որ նայես հայելու մեջ, ասես, հելը մի քիչ հպարտես, հելը մի հատ ուշքի արի։ Նայես, ասես, այ քծի, փերիք չի քծիպություն անես։ Երեք խանութում են տատիկի դեմից, որ կանգնած էիր, տեսար խեղճը հազիվ դողալով մի հատ բաներ բերել, հաշվես տեսավ գումարը չի երեկում, տանում է հետը, ինչի ձեռը չբռնեցիր, ասեր, ես քո տեղը գտամ։ Ինչքան պիտի մնաս նույնը։ Մենք բարձանում ենք մեր հաշվին, սիրելիս, երբ որ մեր վատ կողմերը ջնջում ենք, տրորում ենք, ամեն անգամ մենք մեզ իջացնում ենք, Տերն էլ բարձրացնում է։ Ինչքան դու քեզ իջացնես, քո եսը, այնքան Տերը քեզ բարձրացնում է, այնքան դու ուժեղ ես դառնում։ Ամեն։ Աստված ուժեղների Աստված է։ Փառք Տիրոջը։ Երբեք չթուլանաս։ Մի անգամ մի քանի մարդ, չգիտեմ ովքեր էին, բայց որոշել էին Պողոսին լավ ճնշեին։ Որոշել էին Պողոսին տրոր էին երևի, չգիտեմ ինչ էր այդ տեղի ունեցել, բայց նեղացրել էին։ Այնքան էին նեղացրել, որ գիտեք ինչ ասում, Պողոսն ասում է, դե եկեք առանց ձեզ ցածրացնելու, ես ձեր նման չեմ անի, առանց ձեզ ցածրացնելու, ցույց տամ ձեզ, ինչքան ուժեղ եմ ես։ Գիտես որտեղ է գրած դա, 2-րդ Կորինթեսից 11-րդ գլխում, ու սկսում է թվարկել, 23 խոսքից կարդամ, Քրիստոսի պաշտոնյա են, հիմարությունով եմ ասում, թե ես ավելի, մանավանդ աշխատանքով, ծեծերով, էլ ավելի, բանտերի մեջ մանավանդ, մահերով շատ անգամ, տեսեք ինչ ասում Պողոսը իր մասին, նայեք ասում է ինչերի մեջ ով եմ անցել, հրեաներից 5 անգամ 40-ից 1 պակաս ծեծ կերա, գիտես խի չէին խփում մի հատ վերջինը, հրեաների մոտ ընդունված էր, որ եթե 40 հատ խփեին կմեռնի, մի հատ պակաս էին խփում, որովհետև շատ ուժեղ մեշկով սկսած դաղում էին շատ ուժեղ, 40-ից 1 պակաս էր կոչում, ասում է 5 անգամ մենակ հետ են արել հետս, 3 անգամ ձախկով ծեծվեցի, 1 անգամ ձախկով էտի ամենայն հավանականությամբ ներկատները, որ կան վրեն, 1 անգամ քարկոծվեցի, հիշում եք պատմությունը, այնքան խփեցին, իմացան մեռելա,
Հանեցին քաղաքից, դուրս շպրտեցին, վեր կացավ թաթվեց, գնաց։ Խելարջի ուժեղա։ Հավատային ուժեղա։ Շարունակում է, գիտես։ Երեք անգամ նավակոծ եղա։ Պատկերացնում եք իր ընթացքը միատ նայեք, էլի պատմում է ինչերի մեջով անցել։ Լիքը մարդիկ վաղուց հանձնված կլնեին։ Մի անգամ ցերեկ ու գիշեր անդունդում մնացի։ Շատ անգամ ճանապարներում գետերից վտանգներ, ավազակներից վտանգներ, ազգիցս վտանգներ, ծովի մեջ վտանգներ, սուրտ եղբայրներից վտանգներ։ Մեր օրի մասին է խոսում, լավ։ Ջանքի մեջ, աշխատանքի մեջ, շատ անգամ արտնությունների մեջ, ծովի ու ծարավի մեջ, շատ անգամ ծոմի մեջ, ցրտի ու մերկության մեջ, բացի արտաքին նեղություններից ին վրա կիտվում է ամեն օր, ամեն եկեղեցիների հոգսը։ Բայց ուժեղ եղես, սիրելես, ասում ով կտկարանա, ես չեմ տկարանա։ Ով կգայթակղի, ես չեմ բորբոքվի։ Եթե պարծենալ պետք լինի, իմ տկարությունով կպարծենամ։ Ու սկսում եմ պարծենալ, որ պետք է եղել ինձ զամբյուղի մեջ կարմիր գլխարկի պես պարիսպից իջացրել են, փախե գնացել եմ։ Բայց երբեք չեմ հանձնվել։ Տեսեք ինչքան հնարավորություն ուներ Պողոսը թուլանար, բայց մինչև վերջ մնաց։ Ինչքան հնարավորություն ուներ թուլանալու։ Ինչքան մարդիկ են այսօր ճամփի կեսից ասում. «Էլ չեմ դիմանում»։ Մատը փուշա մտնում, ասում, «Հոբի չարչարանքներն եմ տանում»։ Պատերաս, իրականում եմ ասում, մարդկանց նայում ես իր խնդիրը, ինձ մարդիկ նամակներ են գնում։ Մեկ-մեկ գիտեք ինչա, այնքան եմ հիասթափում, ասում եմ, ոչ մի նամակի չեմ պատասխանելու։ Մի շաբաթ չեմ պատասխանում, տենում 300 հոգի լացում է։ Սմայլի կա ուղարկում եմ, չէ, արտեսեցիր։ Բայց մեկ-մեկ մարդիկ նամակ են գրում, ասում ես, դու հասկանում ես ինչ ես ասում։ Չեք պատկերացնում ինձ ինչքան դժվար է։ 3 ժամ բացատրում է ինչքան դժվար է, վերջում որ ասի, որ իր կիսուրի հետ չեն կարում, կիսեն, թե այսօր ով է ինչ որ ճաշ բորշ է եփելու։ Հոբիտ առապանքների մեջ եմ, ո՞նց եմ դիմանում։ Դե նայեք Պողոսի վիճակը։ Ինչ օին ասես գլխին եկավ, վերջում գիտեք ինչ կանգնեց ասեց։ 2 Տիմոթեոս 4:7. Վերջում Պողոսը պապիկ արդեն, ասում է, բարի պատերազմս պատերազմեցի, ընթացքս կատարեցի, հավատքս պահեցի։ Ամեն ինչի մեջով անցա, չթուլացա։ Ինչ օին ասես գլխիս եկավ, չթուլացա։ Այսուհետև մնում է ինձ արդարության պսակը, որ Տերը կտա ինձ այն օրը, արդար դատավորը, եւ ոչ միայն ինձ, այլ ամենին, որ սիրեցին նրա հայտնությունը։ Ուժեղ մարդկանց վերջը, Պողոս համիրա մասին է խոսում։ Համել խոսում է իմ ու քո մասին։ Ասում է, ոչ միայն ինձ կտա Տերը պսակը, այլ բոլոր նրանց, ովքեր ուժեղ կմնան մինչև վերջ։ Հայտնության 2 գլխում Աստված դիմում է մի եկեղեցու։ Ու գիտեք ինչ ասում։ 3 խոսքը։ Նեղություններ կրեցիր եւ համբերություն ունես, եւ իմ անունի համար աշխատեցիր եւ չթուլացար։ Գիտես, չթուլանալ չի նշանակում չպարտվել։ Մենք կյանքում, այս կյանքում շատ պարտություններ ենք ունենում։ Ցավալի է, բայց փաստ է։ Փոքր, մեծ, տարբեր պարտություններ։ Գիտես ինչ է նշանակում չթուլանաս։ Նշանակում է այդ պարտության մեջ չհանձնվես։ Չհանձնվես։ Հա ինչ անենք, չստացվեց։ Հա ինչ անենք, գումար տվեցիր, խափեցին, փախան։ Հա ինչ անենք, այսինչ հարցում լուծում չստացար։ Հա ինչ անենք, մի ամիս հավատում էիր, որ դու բժշկվելու ես, մի ամիս անցել է, էլի հիվանդ ես։ Կարևորը գիտես որնա, չթուլանաս։ Չթուլանաս։ Մինչև վերջ բռնվես Տիրոջից։ Այս է կարևոր մեր կյանքում, սիրելիս։ Մենք թունանալու տեղ չունենք ուղղակի։ Այսօր աշխարհը այնքան անորոշ ու վատ է գնում, որ առավել ևս քան երբևէ դու պիտի ուժեղ լնես։ Ու քո ուժեղ լնելու միակ ճանապարհը դա Հիսուսն է, սիրելիս։ Հա։ 2 Կորինթացի 4:16. Նրա համար չենք թուլանում, այլ եթե մեր դրսի մարդը փչանում է, մեր ներսի մարդը օրեցօր նորոգվում է։ Չենք թուլանում։ Գիտես, այնքան լավ է, երբ որ քրիստոնյան այնպիսի կարգավիճակ ունի երկնքում։ Այնտեղ։ Որ աշկերտ բացում ես, երկինքը չի խառնվում իրար, ասի, հեսա
մի ախմախ բան կանի հայտարակ կլինի։ Այն երեխուն, որ ասում են, վայ զգուշել եմ, հանկարծ չընգնի։ Ում Հիսուսը մի 60 հրեշտակ կաուղարկում կոմոտ, ասում է, գնացեք պահեք, հանկարծ մի ախմախություն չանի։ Գնացեք չսխալվի, չթուլանա, չընկնի, չկոտրվի, չջարդվի։ Սա նորմալ չի։ Գիտես որ նա նորմալ, որ դու աշկերտ բացում ես, այդ դժողքն է այդ մասին մտածում, ասում է, հա արթնացավ, հեսա միայն խաղալ քներից։ Երկիքն էլ հանգիստ է, որովհետև գիտի դու ես արթնացել, դու իրա ուժեղն ես, դու իրա զորավորն ես, դու ոչ մի բան սխալ չես անում, դու գործը մինչև վերջ ես տանում։ Հա դե 6 ամիս դիմացա, բայց եկան ասին, արի մեր հետ կգաս, չես խմի, ընկերներս հին, ասի դե լավ գնամ, իրանց էլ աստծո խոսքը պետք, գնացիր ու հարբած եկել ես ու ոչ միայն հարբած, ինչ ասես, որովհետև սատանան հերիքա քեզ բռնի, մի թեթև տեղտաս, բռնի, մնացածը տեխնիկական խնդիր է, արագ կազմակերպելու է, աստծո խոսքն ասում է, դու գգաս կասես, հարբած էի, ծեծել են չեն իմացել, ինչ ա կատարվել հետս։ Հովանես 14-րդ գլուխ 26 խոսքը, վերջի տեղն եմ կարդում, ես խնդրեմ ոտքի կանգնես։ Հիշի սիրելիս, ուշեղ մարդու շուրջն են հավաքվում հավատարիմ մարդիկ։ Մենք բոլորս էլ կյանքում ուզում ենք հավատարիմ մարդիկ ունենանք։ Ուզում ես չէ, որ կողքդ քեզ չխափեն, քո այդ հավատարիմ ընկերություն անեն անգամ, դու պիտի ուժեղ լինես։ Վերջի տեղն եմ կարդում, Հովանես 14:26. Բայց Մխիթարիչը Սուրբ Հոգին, որ հայրը կուղարկի իմ անունով, նա ամեն բան կսովորեցնի ձեզ և կհիշեցնի ձեզ ամեն ինչ, որ ձեզ ասեցի։ Սուրբ Հոգու մասին է։ Գալիս է, ասում է, ամեն ինչ սովորացնի, ինքը ձեր հետ է, ինքը անձա ու ձեր հետ է, որոշ մարդկանց հատուկ, որ հասկանան, որ Սուրբ Հոգին անձա ու լեզուներով խոսալը, դա այդ Սուրբ Հոգու լեզուներն է։ Հեռու մնացեք ամեն տեսակ արտահայտությունների Սուրբ Հոգու հետ կապված, եթե չեք հասկանում սիրելիներս։ Ուղղակի խորհուրդ եմ տալի, դա ձեր համար շատ վտանգավոր է։ Ասում է Սուրբ Հոգին, որ եկավ ամեն բան կսովորացնի։ Հետո շարունակում է, գիտեք ինչ է ասում, Հիսուսի խոսքերն է։ Խաղաղություն եմ թողում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալի ձեզ, ոչ թե ինչպես աշխարհն է տալիս, ես տալիս եմ ձեզ, ձեր սիրտը չխրովի ու չվախենաք։ Չթուլանաք, ասում է, իմ խաղաղությունը, որ հետները տեղա, ոչինչ չի կարա այս աշխարհում, աշխարհի նման չեմ տալի, ասում է, աշխարհի տված խաղաղությունը համ ժամանակավոր է, համ տակից փորող է, մի հատ հայկական բառ կա, չնայած երևի հայերեն չի, ասում են, ինձ արխային գցեցին, այն աշխարհի խաղաղությունը հետ է, քեզ խաղաղ կեղծ հանգստություն են տալի, որ տակից խփեն։ Հիսուսն ասում է, իմ խաղաղությունն եմ տալիս, ու շեշտում է, ոչ թե աշխարհի նման, իմն եմ տալիս, դրա համար եթե իմ խաղաղության մեջ լնես, ասում է, ոչ կթուլանաս, ոչ կվախենաս, ոչ կխռովես, բայց եթե այս աշխարհի խաղաղությունն ես ուզում, այս աշխարհում մի օր մի երկրում խաղաղությունը, մյուս օր արթնանում ես, պարզվում է, դու արդեն կռվի մեջ ես, այս աշխարհում մի օր մի երկրում ամեն ինչ ստաբիլ է, հաջորդ օր արթնանում ես, տեսնում ես, որ վալյուտան 10 անգամ բարձացել է, ամեն ինչ փլվել է, երկիրդ փլվել է, որ 70 տարի կառուցել ես, այս աշխարհում խաղաղություն չկա, սիրելիս, ինքը ժամանակավոր է ու սուտ, բայց տիրոջ խաղաղության մեջ հանգստություն կա իրական, երբ որ դու գիտես, 1000-ը աջ կողմից կընկնի, 10,000-ը ձախ կողմից կընկնի, ես իմ տիրոջ ներկայության մեջ եմ, ամեն առավել եւս այսօր քեզ պետք է դա, փառք տիրոջը, փառք տիրոջը, սիրելիներս, ով աստծո խաղաղության կարիք ունի, ձեր բարձացու, եթե ունես, փակ տիրոջը, ես ուզում եմ հիմա աղոթենք իրար հետ, սիրելիս, աղոթենք, որ ամեն մեկը ստեղ և մեզ դիտողները բոլորը, ինքը իր մեջ գիտակցի ինչքան կարևոր է տիրոջով ուժեղանալ այս կյանքում, ոչ մեկ ես չի կարա տենց ուժեղացնի, ինչքան որ աստված է ուժեղացնում, որովհետև աստծո ուժեղացրածի մեջ ոչ մի գաղտնի հետին միտք չկա, աստված քեզ չի ուժեղացնում, որ
չգիտեմ, ուղարկի իրաուզած գործի մեջ դու տակ տաս, վնասվես, ուժեղացնում ա, որ ինչ-որ առանց քո իմանալու, ոնց որ շատերին անում են, հա? Մարդկանց բարձրացնում են իրանց շահերից ելնելով, չեն էլ հասկանում, որ բարձրացնում են, որ խփեն տակից գցեն։ Աստված, որ ուժեղացնում ա, երբեք դրա մեջ քո վատը չի լինում։ Որտեվ Աստծո ուժեղացրածը դա երկնային զորություն ա, երկնային ամեն ինչ բարիա, կատարյալա, սուրբա, անարատա։ Ամեն, դրա համար արի աղոթենք սիրելիս, որ մեր մեջ ես գիտակցումը կա, որ եթե պետք ա ուժեղանալ, էդ ես տիրոջով պետք ուժեղանալ։ Լավ ժամանակներ չեն ապրում, լավ ժամանակներ չեն սպասվում։ Մենակ ուժեղ հավատացյալը կարա դրա մեջով անցնի, ոնց որ Հիսուսն ասում, ով որ մինչև վերջ համբերի կապրի, ով որ մինչև վերջ համբերի, ես չեմ ասել, այդ Հիսուսն ասում, գիտես ինչ անշանակում, ով որ մինչև վերջ համբերի, ուշեղ մարդը կարա իրան ձգի, հա դաժանա, բայց պահում ա իրան, իսկ մեր զորությունը մենակ Հիսուսի մեջ է, ինչքան իր հետ մոտիկ ես, այնքան ուժեղ ես, աղոթենք, հալելույա երկնային Տեր, Տեր մենք օրհնում ենք քո սուրբ անունը, երկրպագում ենք քեզ, մեծարում ենք քեզ ու ասում ենք շնորհակալություն փառավոր Աստված, շնորհակալություն, որ դու մեր հետ ես Տեր, Տեր մենք խնդրում ենք ես անորոշ, անհասկանալի աշխարի մեջ, խնդրում ենք մեզ առանձնացնես Տեր, օգնես բռնվենք քեզանից, մի փոքր կտրվենք ես երկրից Տեր, լինենք ուժեղ քեզանով Տեր, ոչ թե մեր ծանոթներով, մեր հնարավորություններով, մեր ընկերներով, այլ առաջի հերթին քեզանով Տեր, որ ամեն մեկիս հույսը դու լինես, մենք հասկանանք, որ քեզանից ա մեր զորությունը, քեզանից ա մեր օրհնությունը Տեր, օգնում ես չթուլանանք Տեր, հեռացրու ամեն վախ, ամեն անհանգստություն ամեն մեկի կյանքից Տեր, լցրու քո խաղաղությունով, զորությունովդ ու կրակովդ, Հիսուսի զորավոր անունով, օրհնում եմ իմ քույր եղբայրներին Տեր, հանձնում քո սուրբ ձեռքերի մեջ, ուրճակում եմ տիրոջ շալոմը ամեն մեկի կյանքում, Հիսուսի անունով, ամեն, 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 հարկ տիրոջը սիրելիս, հարկ տիրոջը, ինչքան ուզում ա ոյին խաղահա Սատանան գլխիդ, գնա հայելումդ ասա մեկա ես ուժեղ եմ, ու սկսի, հա, սկսի, քո հա ինքը իմանա, որ դու մեկա հասկանում ես, որ իրավիճակը ով ա ղեկավարում, հա, որովհետև ցանկացած իրավիճակ մեր կյանքում Աստված ա ղեկավարում, եթե մենք չենք տալի Սատանայի ձեռը, երբ որ ծափ ես տալի ասում ես փառք տիրոջը, Սատանան հասկանում ա, որ դու լավ գիտես, որ այդ քո տկար պահին էլ մենակ չես մնացել, մնացել եք մենակ Հիսուսի հետ, երկուսով եք, եթե երկուսով եք, Հիսուսը տկարության մեջ քեզ չի թողում, ամեն, փառք տիրոջը, Աստված օրհնի ձեզ, սիրելիներս, մինչև ծառայությունը կավարտենք, ես ուզում եմ մի հարց տալ, ովքեր են այսօր առաջի անգամ, եթե առաջի անգամ ես, ձեռքդ պարզի ողջունենք ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորիդ, ես չեմ տեսնում, լույսերը ինձ խանգարում են, բայց եթե առաջի անգամ ես, խնդրում եմ, արի մի կարևոր քայլ անենք, արի ես ու դու իջնենք ստեղ, երկուսով իջնենք, Հիսուսին մի հատ կարճ աղոթք անենք իրար հետ, եկեք ծափարենք իրանց, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, հրաշք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Ֆեյսբուքը լագաստանի պաս, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ շատ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, օրհնված լինեք, Աստված օրհնի, Տեր օրհնի շատ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, ես գնամ են կողնել, հարկ տիրոջ եկեք ծափարենք մեր Աստծուն, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի շատ, Աստված օրհնի շատ, օրհնված լինեք, Տեր օրհնի շատ, Աստված օրհնի ձեզ շատ շատ, փառք, փառք, փառք մեր Աստծուն, փառք Աստծուն, գիտեք, Սատանան ամեն ինչ անում ա, որ մարդ չմոտենա տիրոջը, Աստված օրհնի ձեզ, ես ձեզ չբարևեցի, ձեզ նույնպես ճիշտ ա, հրաշք բարև, Տեր օրհնի շատ, Տեր օրհնի շատ, սիրելիներս, ինչ եմ ձեզ հրավիրել, Սատանան ներվայնանում ա, երբ որ մարդը իր կյանքը տալիս ա Հիսուսին, Սատանայի ամենասիրած բանը գիտեք որն ա, մեզ համոզի, որ ինքը չկա,
Երբ որ համոզում ա որ ինքը չկա, Աստված չկա, մարդ ասում ա դե Աստված չկա, Սատանա չկա։ Կերխմի քեֆորա վաղը մեռնել կա։ Աստծո խոսքն ա դենց ասում։ Ասում ա աշխարհիկը ասում ա ուտեմ, խմեմ, որովհետև վաղը մեռնել կա։ Բայց ես միշտ ասում եմ, մի քիչ համբերի վաղը ապրել կա։ Մի քիչ համբերի սիրելիս, հա։ Փառք Տիրոջը։ Փառք Տիրոջը։ Ու գիտես հիմա մեզ ինչա պետք անել։ Քեզ պետք ա ուղղակի գալ ասել վերջ։ Հենց հիմա աղոթքով պիտի գիտես ինչ ասես, վերջ։ Սատանա հերիքային խափես։ Ես ներողություն եմ խնդրում Հիսուսից իմ մեղքերի համար, հրաժարվում եմ դրանցից։ Հիսուս, հավատում եմ, որ դու ինձ կյանք ես տվել, դու մեռար, որ ես ապրեմ։ Աստված շուտ ասում է Հիսուսը խաչվեց, որ ես դու կյանք ունենաք։ Կարճ աղոթքա, եթե համաձայն ես, ես ասեմ դու իմ հետ կրկնի, լավ։ Ուղղակի ես ասեմ իմ հետ կրկնեք։ Դալիճը մեզ կօգնի։ Խնդրում եմ բոլորդ փակեք ձեր աչքերը։ Դու ես քո Աստված, կողքերդ մինայի, բոլորն էլ մի օր եկեք քո տեղը կանգնել են։ Ուղղակի իմ հետ կրկնի, ասա երկնային արքա։ Ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս, ես ներողություն եմ խնդրում իմ առած բոլոր մեղքերի համար և հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից իմ կյանքը քեզ եմ տալու։ Արի թագավորի իմ կյանքում։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Փառք Տիրոջը, փառք Աստծուն, սիրելիներս, փառք, փառք, փառք մեր Աստծուն։ Գիտես, ոնց որ թե բան չա, ինչ էր, մի քանի բառ ասեցի, բայց հենց նոր երկնքի երկրի առաջ դու ընդունեցիր Հիսուսին որպես Տեր ու Փրկիչ։ Միգուցե ասես, երբ ծնվել եմ քրիստոնյա երկրում, գիտեմ, որ Հիսուսն ա Տերը։ Գիտես, Աստվածաշունչն ասում ա, դևերն է գիտեն ու վախենում են, բայց դրանից իրանք չեն փրկվում։ Հիսուսին ոչ թե իմանալ ա պետք, Հիսուսին ընդունել ա պետք։ Քո կյանքը, նոր որ հրավիրեցիր քո կյանքը, ասիր, արի իմ կյանքը, դու ես իմ Տերը։ Շատերդ կարողա զգացին, որ ինչ-որ մեկ իրան գրկեց, ինչ-որ բան փոխվեց մոտը, որտեվ Տերը գալիս ա, հիմա չգրկեց, ճամփին կգրկի, ճամփին չգրկի, ես որ երազիդ մեջ քեզ կգրկի, վաղը կգրկի, կասի լսի, դու արդեն իմն ես, կտենաս լիքը բաներ փոխվում են։ Ես որ նոր էի ապաշխարհ, առաջին մի ամիսը բոլորին սիրում էի, փողոցում գնում էի, ուզում էի բոլորին գրկեի, համբուրեի ու ասում էի, կարողա գժվել եմ, չէի գժվել, մեջիս ատելությունը մարդկանց հանդեպ Հիսուսը հանել էր, իր սերն էր լցրել։ Ես տարօրինակ էի դառել, բայց լավ առումով, հա, այնքան լավ էր, պապիկ էի տեսնում, տես կա բանով է, փայտիկով, ուզում էի գնայի գրկեի պաչեի, երեխայի տեսնում, ուզում էի գնայի գրկեի, բոլորին էի սիրում, այդ իմենակ Աստված կարա անի։ Դու հենց նոր Հիսուսին ասիր, արի սիրտս փոխի, այդ ցերը լցրու իմ մեջ, բռնելի Տիրոջից ու լիքը հրաշքներ կունենաս քո կյանքում, սիրելիս, ամեն։ Աստված օրհնի ձեզ, ուզում եմ մի հատ աղոթենք ձեր համար, կարելի է, օրհնենք ձեզ, ձեր ընտանիքները, հա, Դալիճ, աղոթենք միասին, երկնային արքա, ես քո առաջ եմ բերում իմ քույր եղբայրներին և բոլոր նրանց, ովքեր մեզ նայում են ինտերնետով, Տեր, ու խնդրում եմ քո երկնային օրհնությունը իրանց կյանքերի վրա։ Հիսուսի զորավոր անունով ես քանդում եմ ամեն կապանք, ամեն թուխտուգիր, անեծք, ամեն վատ խոսք, ամեն հրճակում, ամեն սխալ բան երբևէ արված ձեր վրա, ձեր ընտանիքների վրա, ու ես հրճակում եմ Տիրոջ օրհնությունները, Տիրոջ ներկայությունը, Տիրոջ զորությունը ձեր կյանքերի վրա։ Հիսուսի զորավոր անունով Սուրբ Հոգի իջացրու փառքը քանդի ամեն Սատանայի ծրագիր իրանց կյանքերից։ Հիսուսի զորավոր անունով, Տեր, թող քո օրհնությունները հանգչեն իրանց տների վրա, Տեր, ամբողջությամբ, Տեր, լցրու իրանց տները ներկայությունովդ, խաղաղությունովդ, ուրախությունովդ, Տեր, օրհնի ամեն մեկին, Տեր, ում օրհնությունն ա պետք օրհնի, ում բժշկությունն ա պետք բժշկի, Տեր, ում քո ներկայությունն ա պետք լցրու իրան, Տեր, Հիսուս Քրիստոսի անունով օրհնում եմ իմ քույր եղբայրներին, Տեր, ուրճակում ենք երկնայինդ իրանց բոլորի կյանքում, Տեր, փառք ու գոյություն քեզ, ամեն։ Փառք Տիրոջը, սիրելիներս, փառք մեր Աստծուն։ Ես կխնդրեմ, մենք մի փոքր նվեր ունենք ձեր համար, ես կխնդրեմ մեր ծառայողները բաժանեն, սա նոր կտակարան ա, սիրելիս, ինքը չափերով փոքր ա, բայց աշխարհի ամենաթանկ նվերն ա, իր անունը նոր կտակարան ա, բայց եթե ուրիշ բառերով ասենք, կասենք կյանքի գիրք, դրա համար կարդա անպայման, սիրելիս, անպայման կարդա Աստծո խոսքը,
անպայման, գիտես մեր ամենամեծ կերակուրը այս կյանքում, դա նոր կտակարանն Աստծո խոսքն է, որ պիտի լցվենք Տիրոջ։ Աստված օրհնի ձեզ, սիրելիներս։ Ամեն շաբաթ ժամը 2-ին մենք այստեղ ծառայություն ունենք։ Սիրով սպասում ենք ձեզ։ Տեր օրհնի ձեզ։ Մի անգամ եւս եկեք ծափարենք իրան, սիրելիներս։